Համազգային հանրահավաք Երևանում 6-օրյա քայլերթի կուլմինացիան խորհրդանշական օրը Հանրապետության հրապարակում։ Մինչև այդ զգուշացում ուժային կառույցներից օրենքի խախտման արձագանքելու են ամբողջ գործիքակազմով։ Ռուս սահմանապահները կհեռանան նաև Տավուշից ու Սյունիքից, բայց կմնան հայ-թուրքական և հայ-իրանական սահմանին։ Երևանն ու Մոսկվան Պուտին-Փաշինյան պայմանավորվածությունների մասին։ Զինվորական շիլայով երկու պարով հաղթանակը տոնում են նաև կոմունիստները։ Վետերաններն ու ժառանգները բացում են հիշողությունների կծիկը։ Ասում էր, ոնց էս մսաղացից դուրս եկա։ Եկել է արդեն 3 ամսական եմ եղել։ Գեր ժամանակակից զին տեխնիկայի ցուցադրությամբ Մոսկվան տոնում է մեծ հայրենականում հաղթանակի 79-րդ հոբելյանը։ Եվ մի ձեռքին բինդն ու բամբակը, մյուսին զենքը, պատերազմի դոխտուրը 32 տարի անց բացառիկ դրվագներ է վերհիշում։ Ասեց ա դոխտուր եկ, թորքը տազատվե, տղայա ունեցե։